Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը մեր տաղավարում է, պարոն Բադալյան, ինքին շատ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում, ահագին շատ թեմաներ կան, կարծես ամառ էր պիտի որ իրադարձություններ չունենայինք, բայց այս ամառը նախորդ ամառներից տարբերվում է նրանով, որ աշխարհը եռում է բոլոր առումներով, եւ քաղաքական, եւ դիվանագիտական, եւ անգամ պատերազմական, եւ մենք էլ հայտնվել ենք այդ կրակոցների խաչմերուկում, կարծես հենց կենտրոնական վայրերից մեկում են գտնվում եւ ստիպված են համակերպել իրողությունների հետ։ Վերջին շրջանում նախորդին ահագին հետաքրքիր այցեր եղան տարածաշրջան, դրան դեռ կանդրադառնանք, բայց այս պահին եվրոպական առաջատար երկրներից մեկում է գտնվում Արարատ Միրզոյանը, գնացել է Լեհաստան։ Ինձ հետաքրքիր է, թե ինչ է կարծում, ինչ օրակարգով է Արարատ Միրզոյանը գնացել, եւ ես սա հերթական ինչ որ հանդիպում է, որը խոշոր հարցով մեզ ոչինչ չի տալու, թե սա այն եզակի հանդիպումներից է, որը ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում մեզ թույլ է տալու որևէ բան ակտիվացնել, որովհետեւ եթե չեմ սխալվում, Զբիգնև Ռաուն ԵԱԿ-ի գործող նախագահն է, Լեհաստանի արտգործնախարար լինելուն զուգահեռ, արդյոք Եվրոպան ԵԱԿ Մինսկի խմբի վերագործարկման հարցում կարող է Հայաստանին առհասարակ որևէ կերպ օգտակար լինել, թե ոչ։ Այո, Լեհաստանը ԵԱԿ նախագահող երկիրն է այս շրջանում, եւ այցը նաեւ կարեւոր է իհարկե այս իմաստով, ոչ միայն հայ-լեհական երկկողմ հարաբերության, բայց ընդհանրապես գիտենք, որ Լեհաստանը Եվրոպայում նշանակալի դերակատարում ունեցող խաղացողներից է, եւ այստեղ այդ հարաբերությունը կարող է նաեւ լինել ընդհանրապես եվրոպական ուղղությամբ Հայաստանի քաղաքականության մասերից մեկը եւ կարեւոր ուղություններից մեկը, հատկապես որ հայ-լեական հարաբերության մասին խոսելիս մենք պետք է նկատի ունենք նաեւ պատմամշակութային բավական խորքային կապերը, եւ սրանք անշուշտ առանցքային հանգամանքներ են նաեւ քաղաքականության մեջ։ Իհարկե ԵԱԿ նախագահող լինելու հանգամանքը Երևանի համար կարևոր է այն տեսանկյունից, որ մենք մեր քաղաքականության մեջ պարբերաբար շեշտադրում ենք հայ-ադրբեջանական խնդրի, արցախյան հարցի հեռանկարի իմաստով, որ շատ կարևոր է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի շրջանակում կարգավորման գործընթացը։ Հասկանալի է, որ այստեղ պետք չէ պատրանք ունենալ, որ Հայաստանի այդ հայտարարությունները ինքնին գրավական են, որպեսզի ձևաչափը աշխատի, պահպանվի եւ այլն, բայց սա կարևոր մի գծ է, կարևոր մի նշաձող է, որ Երևանը պետք է ապահովի ռետորաբանության մակարդակում նվազագույնը, քանի դեռ ԵԱՀԿ-ն ինքը որևէ քայլ չի արել իր իսկ ստեղծած այս ձևաչափը լուծարելու կամ կազմալուծելու ուղղությամբ, եւ այստեղ Երևանը աշխատելով երկկողմ ուղություններով, թե Ռուսաստանի, թե Միացյալ Նահանգների, թե նաեւ այս Բրյուսելյան ձևաչափի համատեքստում փորձելով հարաբերվել Իրանի եւ այլ խաղացողների հետ, այդ թվում հայ-թուրքական գործընթացը, այդուհանդերձ պետք է փորձի այդ նշաձողը պահել եւ աշխատել այդ ուղությամբ, որքան հնարավոր է։ Եվ այս տեսանկյունից իհարկե, եթե հնարավոր է Լեհաստանում ստանալ ինչ որ միջանկյալ հեռանկարներ առնվազն օրակարգում պահելու համար այս հարցը, դա պետք է ձգտել եւ փորձել օգտագործել այդ հեռանկարները։ Ընդհանուր առմամբ շատ կարեւոր է, որ այս այցը տեղի ունենում նաեւ Թեհրանում երրակողմ հանդիպմանը զուգահեռ, իհարկե ես այսպես անմիջականորեն չեմ կապի դրանք, որովհետև այցերը սովորաբար պլանավորվում են ավելի վաղ, բայց այդ տեսանկյունից զուգորդումը կարևոր է, որովհետև Թերանում Պուտին, Ռայսի, Էրդողան այդ երրակողմ ձևաչափով կամ Աստանայի այսպես ասած ձևաչափով քննարկվում են Սիրիայի հետ կապված հարցեր, բնականաբար այդ ամեն ինչը ներառելու է նաև Կովկասյան օրակարգ, մեր համար կարևորագույն խնդիրներ, եւ այս համատեքստում շատ կարևոր է, որպեսզի Երևանը նաև ուղակի թե անուղակի ցույց տա իր այլընտրանքային հնարավորությունները եւ այդ բալանսավորելու նվազագույն ինչ որ միջավայր կարողանանք ձևավորել։ Այս տեսանկյունից իհարկե լեհական այցը պետք է ողջունել, եւ ցանկալի է, որպեսզի այդ այցը լինի որքան հնարավոր է արդյունավետ։ Պոմբոդելեն, անդրադառնալով արդեն այս կոնտեքստում նավթագազային շուկային, այսօր հայտնի դարձավ, որ Պուտինի այցով Իրանն ու Ռուսաստանը պայմանավորվել են 40 միլիարդ դոլարի Գազպրոմի կողմից ներդրում իրականացնել Իրանում Ֆարսի, եթե չեմ սխալվում, հորերը շարարկելու, նավթային հորերը շարարկելու համար, այո, եւ էներգետիկները ենթակառուցվածքները վերականգնելու մասով, եւ դրան զուգահեռ 3 Ուրսուլա ֆոն դեր Լեյենը Բաքվում արդեն ուշագիր ստորագրեց Իլհամ Ալիևի հետ, այդ առելով, որ էներգետիկ համագործակցությունը պիտի ակտիվանա եւ ծավալնել ներ Եվրոպա ներկրվող էներգակիների, պիտի կրկնապատկեն, այսինքն մենք հայտնվել ենք, այսպես ասենք, էներգետիկ շուկայի RF3-ի առանցքում, բայց առաջարկելու ոչինչ չունենք։ Ինչ կարող է տալ Հայաստանը, եթե օրինակ Ադրբեջանը կարող է տալ նավթ ու գազ,
հետագայում շահարկելով դա Հայաստանի դեմ, Իրանն էլ իր հերթին կարծես Ռուսաստանի հետ մեծ լուրջ համաձայնա, որովհետև 40 միլիարդ ահագին լուրջ թիվ է առավելիս Ռուսաստանի համար, որը այս պահին գտնվում է պատերազմի մեջ և ֆինանսական և արդեն ռազմական խնդիրներ ունի, ինչ մենք կարող ենք առաջարկել միջազգային գործընկերներին, տարածաշրջանին, Եվրոպային և Արևմուտքին, գոնե թե թեթևացնելու են ամենաթույլի բեռը, որ դրված է հիմա մեր ուսերին, մեր ենթատարածաշրջանը։ Նախ իհարկե մենք պետք է մեր քայլերը պլանավորելիս մի քիչ ձերբազատվենք այդ ամենաթույլի շեշտադրումից, ինչ առումով, եթե մենք որևէ քայլ պլանավորենք, որևէ բան պատկերացնենք, ելնելով հենց այդ մտայնությունից, որ մենք ամենաթույլն ենք, այդ միտքը մեզ անընդհատ կաշկանդելու է, իհարկե մենք չպետք է պատրանքներ ունենանք մեր կարողությունների մասով, բայց նաև փորձենք դիտարկել հնարավորությունները առանց մեր այդ թուլությունը, այսպես ասենք, մեր մտքի առանցքում դնելով։ Այս իմաստով Հայաստանի կարողությունը թերևս ապա շրջափակման օրակարգով է ընդգծվում, այսինքն հաղորդուղիների ապա շրջափակում, թե դեպի հարավ, թե դեպի այսպես արևելք, արևմուտք, նկատի ունեմ Թուրքիան արևմուտք ասածը, որը համեմատաբար նաև արևելք է, այստեղ է Հայաստանի կարևորությունը, և Երևանը այդտեղ առաջ է քաշել հայկական խաչմերուկի գաղափարը, ի հակադարձում են միջանցքային դրամաբանության, որ ադրբեջանցներն ու թուրքերն են փորձում առաջ մղել, և այդ կարևորությունը այսօր ընդգծվեց նաև Թեհրանում Էրդողանի և Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեինի հանդիպմանը, որտեղ Խամենեին շատ հստակ նշել էր, որ եթե խոսք է գնում Հայաստան-Իրան հաղորդակցության արգելափակման մասին, ապա դա չի կարող տեղի ունենալ, որտեղ շատ հետաքրքիր է ձևակերպումները, որ դա հազարամյա հաղորդակցության ճանապարհ է, այսինքն այնտեղ տուղատակում դերևս ակնարկել կար նաև, որ այդ հաղորդակցությունը մի ռազմավարական խորք ունի, որտեղ Թուրքիան և Ադրբեջանը նույնիսկ չկային, այսինքն այս իմաստով Իրանը շատ կարևոր էր, որ Իրանը ընդ որում հոգևոր առաջնորդի մակարդակով շեշտադրեց այդ հանգամանքը, սա թույլ է տալիս մտածել, որ թերևս Էրդողանը փորձել է այդ հարցը դարձնել առևտրի առարկա Իրանյան այս մեծ կամ եռակողմ կլոր սեղանի շրջանակում, և Թեհրանը փաստացի այդ բարձր մակարդակով փակում է այդ հարցը, Երևանը այստեղ պետք է փորձի օգտագործել իր այդ կարողությունները, դրանց շնորհիվ չեզոքացնել ռիսկերը, օգտագործելով ահա օրինակ նաև Իրանի դիրքորոշումները, և այստեղ տեսնելով դեպի հարավ Ռուսաստանի մոտիվացիաները, և նաև Իրանի որոշակի մոտիվացիաներ, այդ գիծը ապահովել, այդ կերպ նաև իր դիմադրունակությունը բարձրացնել, ես կարծում եմ Հայաստանը մի կողմից աշխատելով արևմուտքի հետ, մյուս կողմից պետք է նվազագույնը փորձի այստեղ խոչընդոտներ չհարուցել այդ դեպի հարավ կենսական շարժերին, որովհետև թե Իրանի, թե Ռուսաստանի համար սրանք կենսական են, անկախ նրանից, թե մենք ինչպես ենք վերաբերվում Ադրբեջանի հետ նրանց աշխատանքին։ Խոչընդոտներ պետք չի ստեղծել, եթե դա այսպես է։ Այստեղ մենք պետք է փորձենք օգտագործել այդ շարժը, ոչ միայն արևմուտքի հետ աշխատանքը տանենք, այլ նաև զուգահեռ ռեսուրսությամբ աշխատելով ձգտենք առավելագույնը քաղել այստեղից, ընդհանուր առմամբ դիվանագիտական աշխատանքի տեսանկյունից հասկանալի է, որ շատ ավելի կոնկրետ խոսելը ենթադրում է շատ ավելի մանրամասների տիրապետել, և այստեղ իհարկե շատ կարևոր է, որպեսզի մեր դիվանագիտական կորպուսը կարողանա այդ մանրամասներով հանդերձ, որոնց անշուշտ իրենք տիրապետում են, գտնել արդյունավետ բանաձևերը առաջ տանելու հենց այդ հայկական խաչմերուկի հանգամանքը։ Միևնույն ժամանակ ես կարծում եմ այստեղ շատ կարևոր է աշխատանք Հայաստանում հասարակական քաղաքական ինստիտուտների հետ, որպեսզի հայկական օրակարգը հնարավորինս հարստանա և հարստանային տրամաբանությամբ, որ դա հետաքրքիր լինի գաղափարական ստեղծարար տրամաբանության իմաստով, հետաքրքիր լինի թե ընդհանրապես մեր հանրությանը և հայությանը, և թե նաև զուգահեռ ինքը հետաքրքիր լինի ընդհանրապես արտաքին միջավայրում խաղացողներին, սա աշխատանք է, որը մենք պետք է անենք, այսինքն նույնիսկ շատ օրինաչափ աշխատանք է, որ առանց որի ուղղակի աննար է պատկերացնել պետության գոյությունը ընդհանրապես։ Բոմբադրեն, ինչ եք կարծում, կանխորոշված է արդյոք տարածաշրջանի ճակատագիրը գոնե թե կարճաժամկետ հեռանկարում, որովհետև ի վերջո Թեհրանում հանդիպում են տարածաշրջանային հեգեմոնները, Թուրքիան, Իրանը և Ռուսաստան, առանց նրանց այս տարածաշրջանում խոշոր հաշվով որևէ մեկը ոչինչ չի կարող որոշել, և սրան զուգահեռ շատ մեր իշխանությունները իհարկե ասում են, որ
կենտրոնական հետախուզական գործակալության տնօրենի այցը Հայաստան վաղուց էր պլանավորված, բայց բոլորի համար անսպասելի էր, նույնքան անսպասելի էր նաև Նարիշկինի այցը Հայաստան, արտաքին հետախուզական ծառայության ղեկավարի։ Պարզվեց վերջում, որ դրանք տարածաշրջանային այցեր էին, որտեղ Բրենզը նաև Թբիլիսի և Բաքու գնաց, Նարիշկինն էլ այսօր թռավ Բաքու, ինչ որ փաստաթղթեր ստորագրեց հետախուզական ինչ-ինչ ծառայությունների հետ համագործակցության վստահաբար, եթե մենք էլ ունենք արտաքին հետախուզական ծառայություն, մի այդպիսի փաստաթղթեր մեզ հետ կստորագրեն, բայց արդյոք Իրանում կայացած դեռ ընթացող հանդիպումները հետախուզական, այսպես գետերությունների, հետախուզական ծառայությունների ղեկավարների տարածաշրջանային այցը, իրավիճակը Սիրիայում և Ուկրաինայում որևէ կերպ միմյանց հետ փոխկապակցված են։ Ամեն դեպքում Բաքուն և Թբիլիսին այդպես բացեի բաց պարզ չխոսեցին, օրինակ ամերիկացի պաշտոնյայի այցի մասին մինչդեռ մենք պաշտոնական հաղորդագրություն տարածեցինք, լուսանկարներ տարածեցինք, հայտարարեցինք, թե ում հետ է հանդիպել այս Պաշտոնյան, նույնը տեղի ունեցավ նաև Նարիշկինի պարագայում, ինչու էր դա այսպես վառ արտահայտված Հայաստանում, և ինչ նպատակ կար հենց այս փուլում այդ հանդիպումները ունենալ հենց Երևանում, այսպես բացեի բաց։ Ինչու ընտրվեց այն տեղեկատվական ռեժիմը, որը տարբերվեց Բաքու և Թբիլիսի նրա այցերից, սա թերևս Հայաստանի իշխանության որոշումն էր և փաստացի ամերիկյան կողմը դեմ չի գնացել այդ որոշմանը։ Ընդհանրապես այս դրամաչափի գործիչների այցերը շատ քիչ են ենթարկվում լուսաբանման, և այս իմաստով որոշակիորեն սովորական է այսպիսի ռեժիմը, և այդ իմաստով մի քիչ անսովոր էր նաև Նարիշկինի այցի ընթացքում մեդիա շփումների նկատելի ակտիվ ռեժիմը, ինչը կարծում եմ պայմանավորված էր հենց նրանով, որ Նարիշկինի այցի ընթացքում ծրագրվել էին նաև հայտարարություններ, որոնց տողատակում այն էր, որ Ռուսաստանը չի պատրաստվում այստեղ զիջել իր դիրքերը, և անկասկած է, որ Նարիշկինի այցը պայմանավորված էր նաև ամերիկացի պաշտոնյայի ԱՄՆԿՀՎ նախագահի տնօրենի այցի հետ, այցի հանգամանքով, և եթե այդ այցը ես կասկած չունեմ, իհարկե որ պլանավորվել է ամիսներ առաջ, որովհետև այդպիսի այցերը հատկապես ռեգիոնալ մասշտաբով այդպիսի պլանավորում են ենթադրում, ես կարծեմ Ռուսաստանի համար էլ դա գաղտնի պլանավորում չի եղել, բնականաբար, և իր հերթին Ռուսաստանն էլ պլանավորել է թերևս նույն ժամանակահատվածում իր պատասխան քայլը, շատ լավ հասկանալով, որ այդ ինչ որ իմաստով աննախադեպ այցը, երբ կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար այցելում է Կովկաս, որը համարվում է այսպես Ռուսաստանի գերակայության գոտի, սա առաջացնելու էր հարցեր կապված Ռուսաստանի դիրքի, տեղի և այլնի հետ, և հիմա Նարիշկինը նաև այսպես անմիջականորեն այցելեց այդ հարցերը ծրելու համար, հիմա որքան դա ստացվեց և իրական քաղաքականության ռեժիմում ինչպիսին է վիճակը, սա այլ հարց է։ Ներողություն եմ խնդրում, պարզապես հավաստելու, որ այնպես չի, որ Ռուսաստանը այստեղից հեռացել է և ամերիկացի պաշտոնյան մտադիրել չէ հեռանալ, այսինքն այդ հայտարարությունը, որ մենք մեր դաշնակիցներին, ընկերներին այսպես չենք թողնի ծանրպային և այլն, ես կարծեմ տողատակում հենց այդ իմաստն էր, այսինքն մենք մեր դիրքերը այո չենք հեռանալ, որովհետև հասկանում ենք, որ Ռուսաստանի դաշնակից հասկացությունը մեղմ ասած հարաբերական հասկացություն է, և դա ստիպված դաշնակցություն է լինում բոլոր դեպքերում, սա իհարկե այլ հարց է, և Նարիշկինի այցը այս մասին էր, կարծում եմ։ Ընդհանրապես ռեգիոնի ճակատագիրը իհարկե չի կարող կանխորոշված լինել առնվազն այնքան, քանի դեռ ընդհանրապես պարզ չէ, թե ինչպիսին է լինելու աշխարհի ճակատագիրը, այսինքն ինչ վերաբաժանումներ և վերադասավորումներ են լինելու ոչ միայն ռազմաքաղաքական իմաստով, այլ նաև հենց տնտեսական, նույն էներգետիկ, խոշոր լոգիստիկ ուղությունների վերադասավորման և այլնի, նույն Գազպրոմի և Իրանի համաձայնագիրը, ես կարծեմ էապես շահկապված է նաև Սաուդյան Արաբիայի հետ, և շատ հատկանշական է, որ դա տեղի է ունենում Միացյալ Նահանգների նախագահի Մերձավոր Արևելյան այցից հետո, այց, որը թերևս հարաբերական հաջողությամբ է անցել, ամենայն դեպս մենք տեսնում ենք, որ այդպես հնչեղ ձեռքբերումներ չեղան, թերևս ամենամեծ այսպես ուշադրության արժանացավ Սաուդյան Արաբիայի և Իսրայելի հարաբերության կարգավորման ուղղությամբ որոշակի շարժը, բայց դա որը դեռ առարկա եկան էլ չէ քաշվում, այո, դա ինքնին դեռևս շատ հարցեր է պարունակում և այլն, գլխավոր խնդիրներից մեկը նավթի գների իջեցման ուղղությամբ համաձայնությունները, դրանք էլ կարծես թե այդպես չեն ստացվել, Սաուդյան թագավորական ընտանիքը համաձայնեց ավելացնել
որոշակի նավթի ծավալը, բայց ոչ արդյունը հանում է մեծ հաշվով եւ ոչ էլ հենց այս պահին, այսպես ասած հեռանկարային խոսակցություններ եւ եթե չեմ սխալվում, սաուդյան արքայազնը նաեւ այդ լայն բազմակողմ վեհաժողովի ընթացքում հայտարարեց, որ որոշումները այս կապակցությամբ շարունակելու են ընդունվել OPEC Plus-ի շրջանակում, սա նշանակում է, որ Սաուդյան Արաբիան եւ գործընկերները չեն առաջնորդվելու Միացյալ Նահանգների քաղաքական օրակարգով եւ իրենց, այսպես ասած, նավթարդյունաբերողների օրակարգով. Սրանք իհարկե երբեւե միարժեք դատողությունների հիմք լինել չեն կարող, որովհետեւ միշտ կան նյուանսներ, որոնց մենք չենք տիրապետում, իսկ դրանցից յուրաքանչյուրը կարող է շատ պես փոխել պատկերը, բայց ընդհանուր տենդենսը մենք տեսնում ենք այդ գիծը ձևավորվելու փորձերը ամենայն դեպս։ Այս ամեն ինչը բնականաբար իր ազդեցությունն է թողնելու Կովկասում զարգացումների վրա եւ ասել, որ ինչ որ բան կանխորոշված է, իհարկե այդպես չէ։ Եվ ըստ այդ մեծ ուղղությամբ մենք ունենք անելու շատ բարդ եւ իսկապես տարողունակ աշխատանք։ Այստեղ արդեն առանցքային է դառնում, թե մենք մեր ներքին կարողությունները որքան կարողանանք գեներացնել այդ աշխատանքը տանելու համար, որովհետեւ ցանկացած դիվանագիտություն ի վերջո պետք է հիմնված լինի որոշակի տնտեսական, ընդհուպ նաեւ հասարակական միջավայրի, հոգեբանական, սոցիալ-հոգեբանական եւ այլ այդ կայուն ռեժիմների վրա, եւ այստեղ մենք բնականաբար շատ մեծ անելիք ունենք։ Բոմբոլեն, կարելի է փաստել, որ խոշոր հաշվով ՖՍՊ-ին աշխարհակական դասավորվածությունը որոշում է հենց էներգակիրների շուկան, էներգակիրներն են առհասարակ կանխորոշում, թե ինչը տեղի ունենալու, ինչպիսին է լինելու աշխարհակարգը առհասարակ, եւ հաղորդողները, որոնցով դրանք տեղափոխվելու են։ Մենք բոլորին վերջերս համեմատաբար վերջերս 2-3 ամիս առաջ էր, երբ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարը այցելեց Բաքու, դա շատ հատկանշական էր այդ փուլում նման այցելությունը, կարծես հավաստելու, որ մենք անելիք ունենք ձեզ հետ եւ հետագայում ձեր գազը մեզ պետք է լինելու եւ մենք պատրաստ ենք ձեզ պաշտպանել, եթե հանկարծ ու հանկարծ որևէ խնդիր առաջանա այլ խաղացողների հետ։ Արդյոք կարող ենք հավաստել, որ այո, նաեւ այն հաղորդողիները, որոնք պիտի բացվեն Հայաստանում կամ այն ապա շրջափակումը, որ պիտի տեղի ունենա Հայաստանում, նույնպես խոշոր հաշվով կապված է էներգակիրների տրանզիտների եւ ճանապարհների վերաբացման հետ, որոնք թույլ են տալու շնչել ինչպես Թուրքիային, այնպես էլ Ռուսաստանին եւ Իրանին, որոնք գտնում են շատ լուրջ պատժամիջոցների տակ, եթե չեմ սխալվում, հիմա այս պահին ամենախոշոր պատժամիջոցները կիրառված են Ռուսաստանի ուղությամբ, երկրորդ տեղում է Պարսկաստանը, Իրանը։ Եւ այս դեպքում սա լուրջ հնարավորություն է տալու երկու երկրներին, այսպես ասենք, հյուսիսից հարավ առանցքով հնարավորություն ունենալ գոնե թե երկուստեք առևտուր իրականացնել եւ կյանքը բարելավել, տնտեսությունը աշխուժացնել միմյանց հաշվին։ Անշուշտ էներգակիրները եւ հաղորդողները շատ բան են որոշում միջազգային քաղաքականության մեջ, մեծ հաշվով այդ քաղաքականությունը նաեւ դրանց համար պայքար է։ Իհարկե, որքան էլ զարգանում են տեխնոլոգիաները եւ էներգետիկ նորանոր աղբյուրներ, վերականգնող էներգիան է մեծ ծավալներ ստանում եւ նույնը նավթի եւ գազի, այսպես ասենք, դարը դեռովս հեռու է ավարտից եւ այդ իմաստով վճռորոշ դերակատարում ունի քաղաքականության մեջ, այնինչ մենք հիմա այսօր առավել քան հստակ տեսնում ենք, եւ պայքարը նաեւ իհարկե այդ ամեն ինչի համար է, ոչ միայն դրա համար, բայց նաև այդ ամեն ինչի համար, եւ դա վճռորոշ գործոն ունի, եւ այստեղ իհարկե մենք պետք է այդ ամեն ինչը հաշվի առնենք մեր դիտարկումները անելիս։ Սա մի օրինաչափ, այսպես ասած, վիճակ է, որտեղ մենք պետք է կարողանանք գտնել աշխատանքի ձևերը տարբեր խաղացողների հետ, չհայտնվել որևէ մեկի դեմ, սա մեր գլխավոր խնդիրն է բնականաբար, չխաղալ որևէ մեկի դեմ, չխաղալ որևէ մեկի թիկունքում եւ հստակ ներկայացնել սեփական մոտեցումները բոլորին։ Ես կարծում եմ, սա որոշակիորեն ավելի մեծ ընկալման հավանականություն ունի, քան եթե փորձենք խորամանկել եւ այլն։ Այս տեսանկյունից իմ տպավորությունն այն է, որ Երևանը փորձում է պահել այս նվազագույն չափորոշիչը, այսպես ասենք, եւ ձգտում է առավել բազմավեկտոր քաղաքականություն այս փուլում, ինչը եւս բնականաբար շատ կարեւոր է։ Ոմոդելեն, Իրանում հանդիպումը կարծես մի կարևոր հանդիպում է, որը պիտի կանխորոշի նաեւ 3+3 կամ 3+2, ինչպես կցանկանաք, առանց Վրաստանի գոյությունը կամ դրա գոյության բացակայությունը, որովհետև միաժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները գուցե արևմուտքը, եթե կցանկանաք, առաջարկեց Ադրբեջանին եւ Հայաստանին մեկ այլ ձևաչափ, վրացական հարթակը, որտեղ շապատորը հանդիպեց Հինարատ Միրզոյանը եւ Ջեյհուն Բայրամը, կարծես որպես այլ ընտրանք, ինչպես նոյեմբերի 9-ի փաստաթղթին փաստորեն, այնպես էլ Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի կողմից, այսպես ասենք, դեռևս ամբողջությամբ չգործարկված 3+3 ձևաչափին,
Արդյոք ԱՄՆ-ի նպատակն է, ԱՄՆ-ում հասկանում են, որ այս տարածաշրջանը Աստանի երյակը, որը լուրջ փոփոխություններ բերեց Սիրիա, խոշոր հաշվով վերցրեց մերձավոր արևելքի այդ հատվածի ձեռքը, որովհետև խոշոր հաշվով Սիրիայում հենց այս երեք պետություններն են հիմա ակտիվ գործունեություն ծավալում, նպատակ ունեն նաև վերջնականապես արևմուտքը հարավային Կովկասի տարածաշրջանից հանել, ինչպես դա տեղի ունեցավ Սիրիայում, և ազդեցության գոտիները սահմանել վերջնականապես. Սա հնարավոր է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները չի հրաժարվելու ոչ մի դեպքում հարավային Կովկասից, եւ այս բոլոր այցերը, ակտիվ շփումները եւ այո նոր միջնորդական հարթակները, որոնք առաջարկվում են Վաշինգտոնի եւ Բրյուսելի կողմից, ուղված են հենց նրան, որ Ռուսաստանը վերջնականապես կամ Ռուսաստան-Թուրքիան Իրանը վերջնականապես չարմատավորում են որպես հիմնական հեգեմոններ։ Անշուշտ այդ պայքարը կա եւ լինելու է այդ պայքարը, այստեղ խնդիրն այն է, թե ինչպիսի հարաբերակցությամբ է կանգ առնելու այն, եթե կանգ առնելու է ընդհանրապես, եւ ինչպես է արևմուտքը խաղալու մեր ռեգիոնում, եւ ընդհանրապես ինչ ենք հասկանում արևմուտք ասելով, որովհետեւ ըստ իս մի բան է Միացյալ Նահանգները իր պատկերացումներով եւ ռազմավարությամբ, մեկ այլ բան Եվրոպան, նույնիսկ Բրիտանիայի դեպքում մենք կարող ենք այլ ռազմավարական մոտեցումներ դիտարկել։ Այս տեսանկյունից իհարկե այդ պայքարը կա, եւ մենք տեսնում ենք այդ տարբեր ձևաչափերի աշխատանքը։ Վրաստանի հարթակը ես մի քիչ չեմ շտապի այդպես բնորոշել վրացական հարթակ, ես Վրաստանում տեղի ունեցած հանդիպումը ավելի շուտ դիտարկում եմ Բրյուսելյան ձևաչափի շրջանակում, որտեղ մենք տեսնում ենք, որ երկկողմ շփումների աշխատանքային մեխանիզմին տրվում է նշանակություն, դրա մի օրինակ անվտանգության խորհրդի քարտուղար եւ Ալիևի աշխատակազմի արտաքին կապերի պատասխանատու այդ ձևաչափով հանդիպումներ, որ Բրյուսելում տեղի ունեցավ, եւ կարծես թե խոսվում է, որ նոր այդպիսի հանդիպում է պատրաստվում։ Եվ այս իմաստով այդ ձևաչափային պայքարը իհարկե կա, բայց ինչպես նշում եմ, քանի որ մենք ընդհանրապես չունենք պատկերացում, թե ինչպիսի միջանկյալ հանգրվանով է կանգ առնելու այս վերադասավորումների, փլուզումների եւ վերակառուցումների մեծ փուլը, շատ բարդ է ասել, թե ձևաչափերը ի վերջո ինչ հարաբերակցությամբ կզարգանան։ Ըստ այդմ մեզ մնում է պարզապես կարողանալ գտնել դրանց բոլորի ուղղությամբ աշխատանքի բալանսը, ընդ որում այդ թվում նաև այդ 3+3 հասվածի, որովհետև ի վերջո մենք ինչպես էլ գնահատենք այս իրավիճակը, կան Ռուսաստանը, Իրանը եւ Թուրքիան, և հաշվի չառնել այդ ամեն ինչը, և համարել, որ նրանք չկան, կամ համարել, որ ոչ, մենք այստեղ կաշխատենք, կամ արևմուտքը մեր ուզած չափով կլինի, կամ չենք աշխատի, ընդհանրապես սա կարծում եմ ոչ միայն կամակորության, այլ պարզապես վտանգավոր թյուրեմբռնման դրսևորում կարող է լինել։ Եվ այստեղ բնականաբար մեզ համար շատ կարևոր է, որպեսզի այս երյակում որոշակյորեն բալանս ապահովի, և Իրանը, որը բավական այսպես զգույշ խաղացողներ եւ բավական թուլացած վիճակում է, հաշվի առնելով նաեւ միջուկային ծրագրով այդ օղակա ճնշումները եւ այլն, այստեղ Իրանը այսպես հետնապահ դիրքում չհայտնվի այս երյակում, եւ այսօրվա հանդիպումներում մասնավորապես հոգեոր առաջնորդի այդ հայտարարությունները ես կարծում եմ որոշակյորեն վկայում են, որ այս փուլում Իրանը գոնե իրեն զգում է ինքնավստահ, եւ այդ երյակի միջև կա հարաբերական բալանս, որը կարծում եմ մեր օգտին է, որտեղ կրկնեմ, այստեղ մենք ուզենք թե չուզենք այդ երյակը աշխատելու է, եւ մենք կարծում եմ պարզապես ստիպված ենք աշխատել դրանց հետ, եւ մենք նաեւ աշխատում ենք ի վերջո հայ-թուրքական ուղղությամբ աշխատանքը, որը թվում է թե երկկողմ աշխատանք է, գործնականում ներառում է բավական մեծ դիապազոն, գրեթե բոլորին, եւ այո, հենց նաեւ իր մեջ պարունակում է 3+3-ի առնչությամբ աշխատանք, որտեղ մեր խնդիրն է այստեղ բոլոր ձևաչափերում կարողանալ ներկայանալ եւ ներկայացնել մեր հետաքրքրությունները։ Որոնք բոլորն եւ ամփոփելով այս 3 գումարած 3-ի եւ առհասարակ տարածաշրջանի կենտրոնում գտնվում է Լեռնային Ղարաբաղը, պարզվում է, որ 3 մայրաքաղաքները Անկարան, Մոսկվան եւ Թեհրանը խոշոր հաշվով համակերպվել են ստատուս կվո, որը բաժանումը կատարել են, եւ ստատուս կվոն կարծես այս պահին անձեռն մխելի է թվում, եւ Իրանի հոգեոր առաջնորդն էլ խոշոր հաշվով ողջունեց Էրդողանի, մինչեւ այն, որ սահմանների փոփոխությանը դեմ էին, այդ հայտարարությանը նախորդել էր ողջույնները, որ Թուրքիան եւ Ադրբեջանը ի վերջո կարողացել են ապահովել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ես մենք մեծամասամբ մի կողմ ենք դնում, որտեղ մեզ համար անցանկալի է, բայց սա եւս հնչել է։ Արդյոք հարցը քննարկվել է, կարող է քննարկվել արդյոք ըստ ձեզ
a Tehranum երկկողմ հանդիպումների ժամանակ, ասել է թե Պուտին Էրդողան հանդիպման ժամանակ, թե արդեն խոշոր հաշվում ամեն բան բաժանված է եւ միայն ժամանակը ցույց կտա թե ինչպես կարող է փոփոխվել օրինակ Լեռնային Ղարաբաղի ստատուս քվոն։ Ինչ եք կարծում, ինչ զարգացումներ է սուղությամ կարող են ելնել։ Ես կարծում եմ, որ քննարկման ենթակա կարող է լինել միայն հաղորդողների ապաշարջապակման օրակարգը այդ երյակի ձևաչափում, որովհետև զուտ աշխարհակաղակական տրամաչափի իմաստով այդ հարցն է, որ այսօր այսպես դինամիկ օրակարգի մաս կարող է լինել, որովհետև մնացյալ առումով ես կարծում եմ Արցախի ուղղությամբ ռուսների ռազմական ներկայության ստատուս քվոն է այժմ, այսպես ասենք, անքննելի Մոսկվայի համար, եւ չեմ կարծում, թե Մոսկվան որևէ կերպ այդ հարցը նվազագույնը այսօր կարող է դարձնել այդ սեղաների քննարկման առարկա, եւ ըստ իս գլխավոր խնդիրը, որ կամ հարցը, որ կարող է լինել Թեհրանում այդ երյակի շրջանակում, դա հաղորդողների հարցն է, բնականաբար, որոնք ածանցվում են արդեն տարբեր հարցերի հետ, որոնք կարող էին այո նաեւ Արցախին էլ առնչվել, բայց որ օրակարգային առանցքային հարց լիներ Արցախում ստատուս քվոյի հարցը, ես կարծում եմ դա Ռուսաստանի համար անընդունելի էր լինելու, ինչպես որ օրինակ Իրանի համար անընդունելի է Հայաստան-Իրան հաղորդակցության արգելափակումը։ Եվ կուզեի անդրադառնալ այդ արևմուտքին դուրս դնելու ձգտմանը։ Իհարկե, սա ակնհայտ կա եւ այդ պրոցեսը կա, այսինքն երեք երկրներն էլ փորձում են այս ռեգիոնում իրենք լինել գլխավոր հարց լուծողը, բայց կարծում եմ իհարկե այդ արևմուտքին դուրս դնելու հանգամանքը այնքան էլ միարժեք չէ, որովհետև ի վերջո բոլոր երեք երկրներն էլ, ես կարծում եմ, այսպես պայմանական ասած, մտքում այդուհանդերձ ունեն, դիտարկում են արևմուտքի այդ հարաբերության տարբերակներ, որովհետև իրավիճակը եւ իրադարձությունները ամենևին միարժեք չեն։ Ի վերջո ինչ է տեղի ունենում այսօր Ուկրաինայում, դա մեծ հաշվով պայքար է, դիմակայությունն է նաեւ արևմուտք Ռուսաստան ապագա հարաբերությունների տրամաբանությունը կանխորոշելու համար։ Եվ այս իմաստով Ռուսաստանը այսօր տակտիկական առումով այս ռեգիոնում գործակցում եւ աշխատում է Իրանի ու Թուրքիայի հետ, բայց ես կարծում եմ հավակնությունները Ռուսաստանի շատ ավելի մեծ են եւ ինքը իր գլխավոր սպարինգ դիտարկում է արևմուտքը, եւ հիմա այն ամենը, ինչով զբաղված է, փորձն է արևմուտքի հետ խոսակցության առումով դուրս գալ ինչ-որ մի ուժեղ դիրքի, եւ այստեղ իհարկե կստացվի, չի ստացվի, ունի է հնարավորությունը Ռուսաստանը թե ոչ, սա բնականաբար առանձին խոսակցության առարկա է, ինչ գինկը վճարեն Ուկրաինայում, ինչ կարողանան եւ չեն կարողանա, բայց այն, որ հավակնությունները Ռուսաստանի այս մասշտաբի են, սա ակնհայտ է, բնականաբար Իրանն էլ էս ամենը պատկերացնում է, Թուրքիան էլ պատկերացնում է, ի վերջո Թուրքիան էլ պատկերացնում է, որ իր թիկունքի եւ իր խաղի, այսպես ասենք, հնարավորությունը եւ ներուժը ձևավորվում է զգալիորեն այն բանի շնորհիվ, որ ինքը մեծ հաշվով արևմուտքի անդամ է այդ համակարգի։ Հիմա պատկերացնենք, չկա Թուրքիան ՆԱՏՕ-ում, դա բացարձակապես այլ Թուրքիա է, եւ այդ Թուրքիայի հետ Ռուսաստանն էլ, Իրանն էլ բոլորովին այլ տրամաբանությամբ են խոսելու, եւ Անկարան սա շատ լավ է պատկերացնում, հետեւաբար որքան էլ խնդիրներ ունենա արևմուտքի հետ եւ փորձի այսպես սեփական խաղով հարաբերվել արևմտյան գործընկերների հետ, միևնույնն է, ինքը շատ լավ հասկանում է, որ կտրվեց արևմուտքից, այստեղ ընդհանրապես խաղի սահմանները շատ նեղանալու են իր համար, եւ Թուրքիայի խնդիրն էլ մյուս կողմից հենց այն է, որ Կովկասում ինքը ներկայացնի արևմուտքին եւ արևմուտքը իրեն դիտարկի որպես խաղացող։ Սա այլ թուրքական կարծում եմ նպատակներից մեկն է, այսինքն որևէ պատկեր, որևէ իրավիճակ միարժեք չէ, եւ այդ արևմուտքին դուրս դնելու հանգամանքը, չեմ կարծում, այդպես մեկ ձևակերպումով արտացոլում է իրականության ամբողջ բարդությունը։ Պարոն Բադրյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ դիտակցեք մեր ծառայավար, ձեր արժեքավոր մեկնաբանություններով, հուսամ շուտով կրկին կհանդիպենք։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ծառայավարում հյուրընկալել էի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին, մնացեք մեզ հետ, շարունակում ենք։